Afsar! Zgaz! Avasarutunu depi! Aç! Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, արտակարգ իրավիճակների աշխատակցի օրգան նվիրված հանդիսավոր շքերթի մասնակից ծրագրաբաժանումները շարված են։ Շքերթի ժամանակատար հրկարարության տնօրեն գնդապետ Գասպարյան։ Արտակարգ իրավիճակների նախարարության հարգելի աշխատակիցներ, ողջունում եմ ձեզ։ Շնորհավորում եմ արտակարգ իրավիճակների աշխատակցի օրվա առիթով։ Մասնագիտական պարտքը կատարելիս նահատակված Կարեն Խառատյանի, ինչպես նաև ծառայության ընթացքում զոհված այն աշխատակիցների հիշատակը։ Շնորհակալություն։ Ազատ։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, պետական այրեր, արտակարգ իրավիճակների նախարարության, փրկարար ծառայության, հարգելի աշխատակիցներ, շնորհավորում եմ բոլորիս արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա առիթով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը, փրկարար ծառայությունը իրենց կարևոր և առանցքային դերակատարումը ունեցել են և ունեն Հայաստանում արտակարգ իրավիճակների կառավարման գործում։ Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին այս ընթացքում իրենց կատարած կարևորագույն աշխատանքի համար։ Եվ գնահատանքիս խոսքերն եմ հնչեցնում արտակարգ իրավիճակների նախարարության բոլոր աշխատողներին, փրկարար ծառայության բոլոր աշխատողներին, որովհետև նրանց կատարած աշխատանքը, ձեր կատարած աշխատանքը անգնահատելի է։ Բայց կարծում եմ նաև, որ մենք պետք է հետևողականորեն զարգացնենք մեր երկրում բոլոր ինստիտուտները և պիտի արձանագրեմ, որ չի բացառվում, որ այս ֆորմատով և այս կառուցվածքով մենք վերջին անգամ ենք հանդիպում, որովհետև առաջիկայում ձևավորվելու է Հայաստանում ներքին գործերի նախարարություն, որը իր մեջ ներառելու է նաև արտակարգ իրավիճակների նախարարության որոշ կառույցներ, մասնավորապես փրկարար ծառայությունը։ Ինչու ենք մենք գնում նման փոփոխությունների։ Ամենակարևոր երկու մոտիվացիայի մասին եմ ես այսօր ուզում խոսել, կամ որը կարելի է տեղավորել մեկ ընդհանուր վերնագրի ներքո։ Ընդհանրապես պետական համակարգում մեր երկրում ամենուր մի քանի անգամ եմ ասել, անհրաժեշտ են ստանդարտներ,
բոլոր ժամանակակից պայմաններին եւ պահանջներին համապատասխանող ստանդարտներ։ Եվ մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում հատկապես ուժային կամ ուժային ուղղություն ունեցող կառույցներում աշխատել այդ կառույցներում նշանակում է որոշակի ստանդարտների համապատասխանել եւ աշխատանքը համապատասխանեցնել որոշակի ստանդարտների։ Ոստիկանության, բանակի, փրկարար ծառայության աշխատողների համար պետք է գոյություն ունենան ստանդարտներ։ Առաջին հերթին ուզում եմ նշել սոցիալական երաշխիքների եւ ապահովության ստանդարտը, որովհետեւ պետության համար կարևորագույն գործառույթ իրականացնող ծառայությունների աշխատողները պետք է երաշխավորված սոցիալական ապահովության համակարգ ունենան։ Եվ պիտի ասեմ, որ մեր նպատակադրումն է, որ նախարարության ձևավորումից հետո եւ ոստիկանության եւ փրկարար ծառայության աշխատողների էական շոշափելի աշխատավարձերի աճ պիտի տեղի ունենա եւ սոցիալական երաշխիքների համակարգի շատ կոնկրետ ուժեղացում պետք է տեղի ունենա։ Բայց մենք ընդհանրապես պետական կառավարման համակարգում որոշել ենք, որ պետք է առաջնորդվենք այն նույն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ այսօր առաջնորդվում ենք օրինակ հանրակրթության ոլորտում։ Մենք սահմանում ենք սոցիալական երաշխիքների աշխատավարձի նոր ստանդարտ, մյուս կողմից ակնկալում ենք, որ յուրաքանչյուր աշխատող պետք է համապատասխանի իր մասնագիտական, ծառայողական հմտությունների, գիտելիքների, ընդունակությունների այն ստանդարտին, որը համապատասխանում է այդ բարձր աշխատավարձի։ Եվ ընդ որում մեր նպատակադրումն այն է, որ այս պրոցեսը տեղի ունենա անընդհատ եւ շարունակական։ Որովհետեւ երբ որ մենք ենթադրենք մի անգամ բարձրացնում ենք աշխատավարձ, հետո տեղի է ունենում գնաճ, եւ այդ աշխատավարձը 5, 6, 7 տարի անց երբեմն ավելի արագ չի համապատասխանում այն նախնական չափորոշչին, որտեղ մենք սահմանել ենք։ Եվ հետեւաբար մենք այս մեխանիզմը պետք է պարբերաբար աշխատեցնենք, ունենալով երկու նպատակ. Սոցիալական երաշխիքների ամուր համակարգ, բայց նաև պիտի համոզված լինենք, վստահ լինենք, որ մեր դպրոցներում, մեր ոստիկանությունում, մեր փրկարար ծառայությունում, մեր զինված ուժերում ծառայություն իրականացնող կամ աշխատող յուրաքանչյուր ոք համապատասխանում է այն ակնկալիքին, որը պետությունը ունի նրա նկատմամբ, որ ժողովուրդը ունի նրա նկատմամբ, որ հանրային շահը ունի նրա նկատմամբ։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս տրամադրվենք այս աշխատանքի։ Այսօր իհարկե մենք փրկարար ծառայության աշխատավարձերը բարձրացրել ենք 2018-ից հետո, որոշակի բարձրացում տեղի է ունեցել, բայց մենք դա չենք համարում շոշափելի եւ էական։ Եվ մենք գոհ չենք այն իրավիճակից, որը այս առումով ունենք։ Եվ մենք պետք է իրար հետ շարժվենք առաջ, որպեսզի մեր երկրում փրկարար ծառայությունը, ելի եմ ասում, մեր բոլոր պետական ծառայությունը, նախարարությունները ամենուր, եթե որևէ մեկը գտնվում է այդ հաստիքում, ուրեմն մենք պետք է վստահ լինենք, որ նա ի վիճակի է առնվազն մի չոր մակարդակով լուծել իր առջև դրված խնդիրը։ Հարգելի ներկաներ, կրկին անգամ շնորհավորում եմ եւ ուզում եմ մեզ բոլորիս երանդ մաղթել, որպեսզի մենք այս կարևոր ճանապարհը հետևական գրագետ ձևով անցնենք եւ արդյունքում մենք ունենանք բոլորովին նոր իրավիճակ, թե փրկարար ծառայության աշխատողների սոցիալական վիճակի, նրանց ընտանիքների սոցիալական երաշխիքների համակարգի
Եվ թե նրանց կողմից մատուցվող ծառայությունների եւ կառավարման հմտությունների առումով։ Ընդհանուր առմամբ իհարկե սա այն դեպքն է, երբ պետք է բոլոր փրկարարներին մաղթել ամենաբարձր մակարդակի պրոֆեսիոնալություն, բայց հնարավորինս քիչ աշխատանք։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ ծառայության համար եւ շնորհավորում եմ արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա առիթով։ Շնորհակալություն։ Արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա արդին ամբասիր աշխատանքի եւ անձնվիրության համար Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով արգևատրվել են Արթուր Սասունի Ավաքյանը, արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության քաղաքացիական պաշտպանության վարչության նոյեմբերյանի հատուկ օբյեկտների պահպանության ջոկատի ոսկեգանի հրշեջ փրկարարական խմբի հրաձի փրկարարական ծառայության ավագ սերժանտ։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ժիրայ Արտյոմի Գալստյանը, Փրկարար ծառայության Երևան քաղաքի փրկարարական վարչության ավագ հրշեջ փրկարար, փրկարարական ծառայության ավագ սերժանտ։
Վիրակապարանը հանդիսանում, վիրակապարան եւ կարա նաեւ վիրահարդարան հանդեսա ցանկացած դեպքում բոլոր առաջին շտապողության միջամտությունը հնարավոր է կատարել ուղղի ծավալը։ Չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի հնգակի ռեկորդակիր, Հայաստանի 22-ի ռեկորդակիր, Գինեսի բազմաթիվ ռեկորդակիր շնորհակալություն եւ ես ձեր ռեկորդակիրներին մեկ անգամ եւս սիրով շնորհավորում եմ։